Բարև ձեզ, Factor TV հյուրը ռազմաքաղաքական հարցերով փորձագետ կանայք եւ գլոբալ անվտանգային ճարտարապետություն մտակենտրոնի ղեկավար Արմինե Մարգարյանն է, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ռուսաստանի եւ Հայաստանի հարաբերությունները վերջին շրջանում լարվածությունն են պարունակում, հայկական ապրանքներ են սահմանափակվում Ռուսաստանի նախագահը ընտրություններից մեկ համարյա 2 շաբաթ անց դեռևս Հայաստանի վարչապետին չի շնորհավորել, չնայած որ աշխարհի տարբեր երկրներ, ԱՄՆ, չգիտեմ, Հնդկաստան, եվրոպական երկրներ շնորհավորել են։ Այդ դուք ինչպես եք գնահատում հայ-ռուսական հարաբերությունները այսօրը, ինչ խնդիրներ կան եւ կխոսենք նաեւ հավանական լուծումներից, եթե դրանք կան իհարկե։ Ախ դինամիկ զարգացող հարաբերություններ են։ Իհարկե նեգատիվ առումով, բայց դինամիկ զարգացող հարաբերություններ են, որովհետեւ օրակարգերը շատ վաղուց արդեն ճեղքվածք են տվել, շատ վաղուց արդեն երևում է, որ մեր ազգային անվտանգային օրակարգերը ոչ միայն չեն համընկնում, այլ նաև շատ հարցերում իրար հակասում են։ Եվ այն խնդիրները, որ հիմա մենք արձանագրում ենք, մասնավորապես Հայաստանի Հանրապետության արտադրանքի առումով, սահմանափակումների առումով, հռետորաբանության առումով նաև իհարկե պետք է այստեղ դիտարկենք Հայաստանի Եվրոպական միության առավել մերձեցման քաղաքականությունը եւ երբ տեսնում եք ինչքան արագ Եմեն արձագանքեց ըստ էության զարգացումների, պարզ է դառնում, որ նախապես մենք արդեն պատրաստված ենք եղել, որոշակի աշխատանքներ տարվել են, որ եթե Հայաստանի արտադրանքի նկատմամբ սահմանափակումներ կիրառվի Ռուսաստանի կողմից, ապա հնարավոր շուկաների, եվրոպական շուկաների բացումը մեր համար ավելի process-ը ավելի հեշտացվի։ Այսինքն կանխատեսելի է, կանխատեսելի միանշանակ կանխատեսելի է։ Երկրորդ, եւ ես կարծում եմ սա թերևս ամենակարևոր հարցերից մեկն է, դա երկաթուղու կոնցեսիոն պայմանագրի հարցն է, որովհետեւ սա այն Հայաստան-Ռուսաստան միջպետական հարաբերությունների լարվածության հենց հիմնական թեման է, որտեղ Ռուսաստանը շատ լավ է հասկանում, որ եթե կորցնում է այդ կոնցեսիայի իրավունքը, ապա ամբողջովին կորցնում է Հայաստանը, որովհետև սա այն հիմնական լծակն է ըստ էության իր ձեռքերում, որը թույլ չի տալու Հայաստանին իրականություն դարձնել այն թափով, որ նախագծված է օրինակ TRIP-ը, հա, հնարավորություն չի տալու նույն Եվրոպական միության հետ տնտեսական առումով ավելի մերձենալու։ ԵՄ-ին հնարավոր կապուղիների ֆինանսավորման ներգրավության առումով խնդիրներ է ստեղծելու, իսկ երբ մենք խոսում ենք միջպետական հարաբերությունների մասին, այդտեղ շոշափելի օրակարգեր պետք է լինեն, իսկ առաջինը այս տնտեսական օրակարգն է, որը ավելի մերձեցնում է Հայաստանի եւ Եվրոպական միությանը։ Եվ Ռուսաստանը շատ լավ հասկանում է այս մասին բարձրագույն բարձր մակարդակով Հայաստանից բազմիցս եղել են հայտարարություններ, որ սա մի հարց է, որը Հայաստանը լուծելու է ի օգուտ իրեն, ոչ ի վնաս Ռուսաստանի, բայց ի օգուտ իրեն, այսինքն այս հարցը չունի չլուծում։ Երկաթուղում։ Այո, այս հարցը չի մտնում, եթե Ռուսաստան ներդրում չի անում, այս հարցը չի կարող սառել, չի կարող օդից կախված մնալ։ Երկուսից մեկը, կամ այս հարցը լուծվում է Ռուսաստանի կողմից ընդունելի որևէ կողմին վաճառելու միջոցով, կամ այս հարցը լուծվում է իրավական ճանապարհով։ Երկու ճանապարհով գնալուն էլ Հայաստանը պատրաստ է։ Բնականաբար նաև այս ուղիղ շփումների ժամանակ այս հարցը դրվում է, բարձրացվում է ու կառուցողական մթնոլորտում։ Կնեք, այսինքն Ռուսաստանի ձեռքին է կոնֆլիկտով կլուծվի, թե փոխհամաձայնությամբ։ Կոնֆլիկտ չեմ ասում պատերազմ, այլ հայկական կողմը հարկադրված լինի կոնցեսիոն կառավարումը, օրինակ պայմանագիրը խզել, այսինքն Ռուսաստանը տարբերակ ունի։ Դե եթե մենք երկու տարբերակ, այո, մենք երկու տարբերակ ենք առաջարկել, որից մեկը կոնֆլիկտային, հնարավոր կոնֆլիկտացին նաև ճանապարհն է, երկրորդը շատ ավելի կարծում եմ ձեռնտու պետք է լինի Ռուսաստանի, բայց հարցն է, որ գլոբալ առումով երկուսն էլ, երկու տարբերակն է Ռուսաստանին ձեռնտու չէ։ Հետո գիտեք, այստեղ մի բան պետք է հասկանանք, որ անկախ նրանից մենք ինչ ենք առաջարկելու Ռուսաստանին, այս պարագայում, ինչպես ենք իրենց համոզելու, որ որևէ քայլ, որը արվում է Հայաստանի կողմից, դա ուղղված չէ Ռուսաստանի շահերի դեմ եւ դա իրապես ուղղված չէ Ռուսաստանի շահերի դեմ, Ռուսաստանը իր շահերի վերաբերյալ ունի մեկ պատկերացում, մենք իր շահերի վերաբերյալ ունենք լրիվ այլ պատկերացում եւ զուգահեռաբար մենք մեր շահերի վերաբերյալ ունենք մեր պատկերացումը, Ռուսաստանը դրանց վերաբերյալ ունի իր պատկերացումը։ Եվ այստեղ եզրեր, մոտարկման եզրեր գոյություն չունեն։ Հետևաբար մենք պետք է պատրաստ լինենք, որ
այս գործընթացը դեռ շատ այսպես ժամանակատար է լինելու, ռեսուրսատար է լինելու եւ այս ընթացքում Ռուսաստանը ինչքան որ հնարավոր է բոլոր իր լծակները օգտագործելու ճնշում ուժեղացնելու համար։ Քաղաքական լծակները թերևս սպառված են, ռազմական լծակները սպառված են, ինչու եմ ընդգծում ռազմական լծակները սպառված են, որտեղ Ադրբեջանին այլևս տեսանելի ապագայում գործիքայնացնել ռազմական ճանապարհով Հայաստանի դեմ կարծես թե չի ստացվում եւ չի ստացվելու, ամենաուժեղը դա տնտեսական լծակներն են, որը կիրարկվում է հենց Ռուսաստանի կողմից, բայց գիտեք, ինչու եմ ասում դինամիկ զարգացող հարաբերություններ, որովհետեւ երբեմն լինում են իրավիճակներ, երբ պետք է առանց ցավազրկման վիրահատական միջամտություն լինի։ Եվ ես կարծում եմ, սա հենց այդ իրավիճակն է։ Եթե չլիներ Ռուսաստանի կողմից սահմանափակումները, Եվրոպական միությունը ուրեմն հեշտացված կարգավորումներ չէր նախաձեռնի հայկական ապրանքները եվրոպական շուկա արտահանելու համար։ Այսինքն այստեղ կա նաև բավական մեծ կարծում եմ դրական կողմ այս իրավիճակում Հայաստանի համար։ Տեսեք, պետությունների հարաբերություններում ստացվում է այս դարաշրջանում շանտաժի քաղաքականությունը հաճախ է կիրառվում, ԱՄՆ-ից սկսած, մյուսներով ավարտած բոլորը այդ գործիքակազմը կիրառում են։ Հայաստան-Ռուսաստան հարաբերությունները Ռուսաստանին պետք է շանտաժի եւ սպառնալիքների գործիքը պահել մշտապես, ունենալ այդպիսի գործիք եւ այստեղ անընդհատ վախենան, որ նա կկիրառի։ Ավելի ահարկու է դա, թե ավելի ահարկու է իրագործումը պատժամիջոցներ, որովհետև եթե իրագործվեց, Եվրոպական միությունը առնվազն ցույց տվեց, որ աջակցելու է Հայաստանին առնվազն տնտեսական հետևանքները հաղթահարել, եթե Հայաստանը հաղթահարեց ինչ-որ վնասներ կրելով, ճգնաժամային կառավարում իրագործելով, Ռուսաստանը կորցնելու է այդ լծակը եւս, բայց արդյոք Ռուսաստանը ձեռնտու է այդ լծակը կորցնել, եթե այո, ինչու հիմա բոլոր լծակները այսպես միանգամից չի կիրառում, բոլոր լծակները կիրառում է, թերևս եթե դուք խոսում եք գազի գնի մասին, գիտեք, Ռուսաստանը որևէ պարագայում տեսանելի ապագայում ես գրեթե բացառում եմ, որ նրա գազի գինը կարող է վերանայել, որովհետև եթե գազի գինը վերանայվեց, տեսեք, մի քանի արտադրանքի, գյուղմթերքի վրա սահմանափակումներ է կիրառել, արդեն մենք փաստացի սկսում ենք կիրարկել տնտեսական դիվերսիֆիկացման քաղաքականությունը։ Եթե նույնը արվի գազի պարագայում, այդտեղ էլ լուծումներ կան եւ այդ լուծումները կգտնվեն։ Ես վստահ եմ, որ մի քանի սցենարներ մենք արդեն սեղանի վրա պատրաստի ունենք, թե որ պարագայում ինչպես ենք աշխատելու։ Եթե գազը թանկացնի, թե այո, եթե գազը թանկ։ Երբեք չմոռանաք, որ Միացյալ Նահանգներ Իրան համաձայնությունը կարծես սկսում է որոշակի միսուարիուն ստանալ, իհարկե դեռևս բանակցություններ են տեղի ունենալու, բայց նաեւ գիտեք, ես էլ պետք է հաշվի առնենք, որ եթե այս 60 օրվա ընթացքում հնարավոր է լինում օգտագործել այդ 60 օրը եւ այն հարցերը, որոնք օրակարգային կան, որոնք պետք է բանակցվեն, դրանց առնվազն 80%-ն էլ բանակցվի եւ խաղաղության պայմանագրի նման ինչ-որ բան ստորագրվի, սրանից շահելու է Հայաստանը ամեն առումներով, եւ տարածման ուղիների, եւ նավահանգիստների, չգիտեմ, եւ գազի շուկայի եւ առհասարակ տնտեսական ամեն առումով Հայաստանը շահելու է։ Ռուսաստանը շատ լավ է սա հասկանում։ Հիմա պարզապես իրենց արտաքին քաղաքականության հիմնական, եթե մենք նայենք այս քաղաքականությունը, իրանք բազմիցս բանեցրել են Կենտրոնական Ասիայի երկրների նկատմամբ, նույն Բելարուսի նկատմամբ, կատնային պատերազմների ժամանակահատված կար, երբ որ իրենք հենց կաթի արտահանման համար ստեղծում էին այն խնդիրները, որոնք հիմա մեր համար են ստեղծում, նույն գյուղմթերքի եւ այլնի համար, դա պատմության մեջ մտավ կատնային պատերազմներ, եւ Բելարուսի դեմ էր ինքը վարում։ Իրենց արտաքին քաղաքականության արտաքին լծակներ որպես լծակ ազդեցությունը ընդլայնելու որպես լծակ մշտապես եղել է հենց տնտեսական բաղադրիչը, էներգետիկ բաղադրիչը։ Սա իրենց հիմնական գործիքներից մեկն է, ունեն այդ գործիքը հիմա օգտագործում են։ Այստեղ արդեն հարցն է, թե երկրի դեմ, որի դեմ իրենք օգտագործում են, ինչքանով է նա արդեն հասցրել որոշակի դիվերսիֆիկացնել իր
ուրեմն ճանապարհները, կապուղիները, հնարավոր մատակարարման շուկաները, ալտերնատիվները, այո, մենք այդ ճանապարհի վրա ենք եւ նորից եմ ասում, միգուցե եւ սա ունի որոշակի դրական կոմպոնենտ, որ շատ ավելի արագ է գործընթացն ու Եվրոպական միության հետ տեղի կունենա եւ ոչ միայն Եվրոպական միության հետ, մենք պետք է հասկանանք, որ աշխարհում բացի ԵՄ-ից այլ շուկաներ էլ կան, հա։ Այսինքն մենք ինքներս ոնց որ գիտեք ինչու եմ ասում առանց ցավազրկման վիրահատություն, որտեղ ստիպված ես լինում դու արդեն անել որոշակի քայլեր շատ ավելի արագ տեմպերով, որոնք օրինակ 1 տարի առաջ դու էլի կարող էիր անել, բայց շատ ավելի հանգիստ տեմպերով։ Թե հիմա Ռուսաստանը հասկանում է, թե ինքը կորցնելու է, թե չի կորցնում, կարծում եմ իրենք շատ լավ հասկանում են, որ իրենք այլևս վաղուց Հայաստանը կորցրել են։ Իրենք չունեն այլևս Հայաստանի դրա ռեալ, իրենց համար հիմնական այն կարևոր գործիքը, որի վրա իրանք այդքան ներդրում արեցին, դա նախընտրական ժամանակահատվածում իրենց պրոքսի ուժերի միջոցով, հա, ուրեմն քաղաքական կոնյունկտուրան փոխելն էր, բայց դա էլ չհաջողվեց ըստ էության անել։ Այսինքն այս լծակն էլ իրենք կորցրեցին։ Իհարկե մենք առաջիկա 5 տարիներին պարլամենտում կունենանք այնպիսի պարլամենտ, որտեղ կունենանք ուժերից առնվազն 2-ը այս պահի դրությամբ ներկայացնելու են մեծ մասամբ արտաքին օրակարգեր, մասնավորապես ռուսական օրակարգեր, համեմված որոշակի հայկական օրակարգերի, ես չեմ միայն այդպես թիրախավորում, որ միայն ռուսական, բայց համենայն դեպս հայկական օրակարգերը իրենք դիտարկելու են ռուսական օրակարգի ներքո, հա։ Հանկարծ Ռուսաստանին չներկայացնենք։ Այո, իսկ այդ դեպքում դու արդեն կորցնում ես քո սուվերենությունը, ազատ գործելու հնարավորությունը, որովհետև եթե այս պայդրությամբ թրիպի իրագործման համար օրինակ մեզ պետք է լուծել կոնցեսիոն պայմանագրի հարցը, որտեղ եթե մենք դա չենք լուծում, մենք կորցնում ենք օրինակ ԵՄ-ն։ Մենք կորցնում ենք ԵՄ-ի ներգրավվածությունը այդ հատվածում, հա։ Հետևաբար նշանակում է դու չես կարողանալու սպասարկել քո շահը միայն նրա համար, որովհետև դա Ռուսաստանը ընկալում է որպես իր դեմ ոտնձգություն կամ իր դեմ թշնամական քայլ։ Բայց ինձ հետաքրքիր է, ինչու է Ռուսաստանի մոտ ստացվում նույն բանը բոլորի հետ, այո, հա, չգիտեմ, Մոլդովա, Ուկրաինա, Բալթյան պետություններ, Արևելյան Եվրոպայի շատ երկրներ, Կենտրոնական Ասիայի երկրներ թվում է թե շատ լոյալ են, բայց նրանք էլ որ հետազոտում ես, ասենք 5+1 ձևաչափով գագաթնաժողով են անում, Միացյալ Նահանգների հետ Եվրոպական միությունը, Ֆրանսիան բավականին ակտիվ են եւ այսպես նավթագազային, հանքահումքային ռեսուրսներ դեպի Եվրոպա արևմուտք տանելու այսպես process-ներ կան, այսինքն նրանք էլ փնտրում են ալտերնատիվներ։ Ինչու է Ռուսաստանի մոտ ստացվում այնպես, որ կամ թշնամիներ եք, կամ ստրուկներ, հա, կամ Բելարուս եք, կամ չգիտեմ, գիտեք ինչի հետ է կապված, հիմնական պատճառը իրենց կառավարման ռեժիմն է, ուրեմն ժողովրդավարության տոտալ բացակայությունը եւ ավտորիտար ռեժիմը եւ կոռուպցիան, կոռումպացված։ Եթե դու քեզ դիրքավորում ես որպես նախկին իմպերիա, իսկ դա նշանակում է, որ այն երկրները, որոնց որ դու դիտարկել ես քո ազդեցության գոտի, դու պետք է կարողանաս իրենց որևէ բան տալ, բայց գիտեք պատմականորեն, այսպես սովետական միության փլուզումից հետո հետևողականորեն, ասենք նույն Հայաստանը, նույն գծում եք Մոլդովան, հա, նույն Ուկրաինան, իրենք սկսեցին մի քիչ այլ, նույն Ադրբեջանը, իրենք սկսեցին այլ ճանապարհով գնալ։ Մեկը սկսեց շատ չի խոսվում, բայց Ադրբեջանը ի սկզբանե հասկացավ, որ գոյատևման թիվ 1 գործիքը հնարավորությունը դա դիվերսիֆիկացման քաղաքականություն չկա, ոչ ՀԱՊԿ դիվերսիֆիկացման արտաքին քաղաքականությունը եւ տնտեսական քաղաքականությունը իրանք շատ լավ հասկացան դա, որ իրենք պիտի չմնան կախված Ռուսաստանից, իրենք անմիջապես 90-ականներից այդ ճանապարհով գնացին, Ուկրաինան ընթացքում, Մոլդովան ընթացքում, Հայաստանը 20 թվականից հետո սրա, որովհետև միջազգային հարաբերությունները զարգանում են, կարգ ու կանոնները փոխվում են, գիտեք, ժողովուրդները, պետությունները սկսում են տեսնել, որ իրենց ավելի, գիտեք, կոմֆորտ է լինել այնպիսի պետությունների հետ համագործակցության մեջ, որոնցից իրենք ստանալու որևէ բան ունեն, եւ սա շատ օրինաչափ է, մարդկային հարաբերություններն էլ են այդպիսին։ Միջպետական հարաբերություն, ինչի են ասում փոխշահավետ համագործակցություն։ Երբ ես քեզ որևէ բան եմ տալիս, ես փոխադարձը գիտեմ, որ դու նույնպես ինձ որևէ բան ես տալու։ Սա է փոխշահավետությունը, հա, ոչ թե եւ ընդ որում, Ռոբերտ, մենք մի օրակարգում այդ պետությունները կարող են ունենալ փոխշահավետության կետ, որտեղ հատում, բայց մեկ այլ օրակարգում իրենք դա կարող են չունենալ եւ այդտեղ չփոխգործակցել, բայց
առնվազն չթշնամանալ։ Իսկ Ռուսաստանի տրամաբանությունը միջպետական հարաբերությունների մեջ լրիվ այլ է, որ եթե դու իր ազդեցության գոտում ես, ուրեմն ամենուր ինքը դա ներկայացնում է փոխշահավետ համագործակցություն, բայց ամենուր փոխշահավետ համագործակցության հիմքում ընկած է իր մոտեցումները արևմուտքի նկատմամբ, իր մոտեցումները աշխարհի նկատմամբ, եւ դու պետք է դրան ենթարկվես, որտեվ դու իր ազդեցության գոտում ես։ Դրա համար ես միշտ ընդգծել եմ, որ ռուսական գիտեք ռազմաքաղաքական establishment-ը աշխարհում թերևս ունի մի առավելություն, ճակերտավոր իհարկե առավելություն, մի տաղանդ, որին գերազանցել որևէ մեկը մինչ այսօր չի կարողացել, դա իր դեմ բացասաբար տրամադրել տրադիցիոն, մշակութային առումով, պատմական առումով այն ժողովուրդներին, այն պետություններին, որոնք տրադիցիոն պատմականորեն նաև եղել են իրենց նկատմամբ ոչ միայն լոյալ, այլ եղել են բարեկամաբար տրամադրված։ Ու այստեղ էլի եմ ասում, հիմնական խնդիրն է, որ այդ խզումը ժողովրդավարության հետ այդ խզումը իրենց մոտ շատ ամուր հիմքեր է գցել եւ բնականաբար նախկին իր ազդեցության գոտում գտնվող պետությունները նայում են, որ այնտեղ ավելի հարմարավետ է, այնտեղ ավելի փոխշահավետ է, գիտեք, մարդիկ մտածում են իրենք կարող են ազատ գնալ Եվրոպական միություն գալ, վայելել եվրոպական բարիքները, եւ այլն, եւ փոխարենը ինչի հետ իրենք դա պետք է փոխարինեն ինչով, ինչ է տալու Ռուսաստանը։ Ռուսաստանը ուզում է, որ հարևան պետությունները, որոնք իր ազդեցության գոտում են, կառավարման նույն ռեժիմում գտնեն, այո, եւ այդպես իրար շատ լավ հասկանում են։ Օրինակ տեսեք, ինչու է նախկինում նույն Ռոբերտ Քոչարյանի ժամանակ կամ Սերժ Սարգսյանի ժամանակ, ինչու է շատ ավելի թվում էր, որ հայ-ռուսական հարաբերությունները հոյակապ իրավիճակում են, միանշանակ խնդիրներ կային, խնդիրներ եղել են բոլոր ժամանակներում եւ ՀԱՊԿ-ի հետ կապված եւ երկկողմ հենց Ռուսաստանի հետ կապված ռազմատեխնիկական ոլորտում եւ այլ, երբ ռուսները սկսեցին զենք վաճառել Ադրբեջանին, միշտ էլ այդ խնդիրները եղել են, բայց ինչու դրանք մակերես ջրի վրա մենք չէինք տեսում, ինչու դա այսպես անդադ չէր խոսվում դրա մասին եւ դա խնդիր չէր դառնում միջպետական հարաբերությունների մասին, որտեղ ռեժիմները գրեթե նույնն էին եւ իրենք իրար հասկանում էին, իրենք գիտեն, որ իրենց համար առաջնայինը ռեժիմը պահելն էր, իսկ հիմա Հայաստանը այդ խնդիրը չունի եւ վաղուց արդեն այդ խնդիրը չունի։ Նույնիսկ ընդդիմության առաջնորդները գնում են Մոսկվայից հաղթանակ բերելու, Ռաֆի Հովհաննիսյանի այդ խոսքը թևավոր է դարձել, այսինքն երբ որ տրամաբանությունը իշխանավարման նույնն է, ստացվում է խնդիրները հարթվում են ամեն դեպքում, չգիտեմ, մեկ գիշերով ԵՏՄ մտցնելով, թե Ղարաբաղի կամ այլ հարցերում անվտանգություն խոստանալով։ Հիմա, բայց մեզ որպես պետություն ինչներս է պետք Եվրոպական միության հետ մերձեցում, եկեք դա էլ հասկանանք, որովհետև կան քաղաքական ուժեր, որոնք արժեում են կամ արժե նոր կմտնեն, որոնք ես վստահ եմ ասելու են, որ Եվրամիություն գնալը Ռուսաստանի դեմ է, հակառուսական քայլ է դա, մեզ ֆորպոստ են դարձնում, Սամվել Կարապետյանն ասում է Ռուսաստանի հետ տնտեսական պատերազմ է լինելու, հենց Փաշինյանը վերարտադրվեց, այսօր էլ ասում էր, որ Փաշինյանը արևմուտքին իրեն հակառուսական է դիրքավորել, այդպիսի քայլեր է անում, այսինքն ինչու է պետք։ Ինչու է պետք Եվրամիության հետ մերձեցումը։ Եկեք շշափելի բաներից խոսենք։ Այս զոհողություններին գնալով։ Եկեք շշափելի բաների մասին խոսենք։ Քանի միլիոնանոց է եվրոպական շուկան։ 300, չէ՞, եթե չեմ սխալվում։ Մի բան էլ ավել։ Մեզ պետք է այդ շուկան, թե չէ։ Բնականաբար պետք է։ Մենք ունենք այսօր TRIP, որը միսուարյուն է ստանում ընդ որում, արդեն պայմանագիրը ստորագրվել է եւ վարչապետը նաև հայտարարեց, որ որոշակի ներդրումային արդեն որոշումներ են կայացել Միացյալ Նահանգներում։ Զուգահեռաբար մենք ունենք Հայաստան-Ադրբեջան խաղաղության գործընթաց, այսինքն ունենք նաև Հայաստան-Թուրքիա գործընթաց, Այս ամեն ինչի մասին է, այս ամեն ինչի մասին է երկաթուղին օգտագործել։ Այո, հետո այս ամեն ինչի մասին է, որ քո անմիջական, տեսեք, քանի դեռ դու քո անմիջական հարևանների հետ, օրինակ սկանդինավյան երկրները, չէ, վերջերս իրենց ուրեմն տոններ եւ այդ շատ գիտեք ինչ հետաքրքիր է նայել այդ սկանդինավյան երկրներին, որոնք միասին իրենց ազգային տոնը էին նշում, բայց
նրանք ինչքան են իրար հետ հակամարտել, չէ, բայց ինչ որ պահի այ պատերազմել։ Հետո ինչ որ պահի եկել է իրենք դառել են արդեն մենք իրենց ասում ենք սկանդինավյան երկրներ, չենք նույնիսկ շատ դեպքերում առանձնացնում։ Այսինքն երբ որ դու ուզում ես ունենալ հնարավորություն զարգանալու, ու սա ուղիղ ձեր հարցի պատասխանն է, երբ որ դու ուզում ես հնարավորություն ունենալ զարգանալու, դու պետք է ունենաս քո հարևանների հետ բարի դերացիական հարաբերություններ։ Կարող ես չունենալ բարեկամական, կարող եք դուք իրար չսիրել, ամենևին պետք չի որ դուք իրար սիրեք, բայց փոխգործակցություն պետքա լինի։ Հիմա այդ հնարավորությունների դաշտը բացված է։ Այդ հնարավորությունների դաշտը իր հետևից բացում է Եվրոպական միության հնարավորությունների դաշտը, զուգահեռաբար բացում է Միացյալ Նահանգների հնարավորության դաշտը։ Այսինքն այս հնարավորություններից չօգտվել Հայաստանի պարագայում առնվազն կլինի, չգիտեմ, դավաճանություն Հայաստանի Հանրապետության նկատմամբ ըստ իս։ Եվրոպական միության հետ այդ մերձենալը, որ դուք ասում եք մեր ինչին է պետք, այդ հնարավորություններից ընդամենը մեկն է։ Ամբողջ պատկերը, որ նայում ենք, տեսնում եք, որ ինքը ընդամենը մեկն է։ Բաղկացուցիչը, սենց իրանք ոնց որ շղթայապես իրար հետ կապված են։ Խաղաղության գործընթացը գնում է առաջ, Եվրոպական միության հետ մերձեցումը ավելի լավ է ստացվում, TRIP-ը գնում է առաջ եւ մեր հետ ավելի լավ է ստացվում եւ այլն եւ այլն։ Սա մեզ պետք է թե չէ։ Մենք ուզում ենք ունենալ հնարավորություն առանց վիզայի ռեժիմի գնալ Եվրոպական միություն, պտտվել, չգիտեմ, հանգստանալ, հետ գալ։ Ուզում ենք այդ հնարավորությունը։ Ուզում ենք ունենալ տեխնոլոգիական զարգացում, այո, մենք ուզում ենք ունենալ, այո, հնարավորություն եղավ նաեւ Մխիթար Հարապետյանը տեղեկացրեց, որ հայ ռազմաարդյունաբերողները ֆրանսիական առաջատար Ուզում ենք այդ հնարավորությունը, մենք ուզում ենք ներդրումներ ունենալ այստեղ։ Էլի չէ, խաղաղությունը կա, արդեն այդ դաշտը բացվում է, որովհետև դե հակամարտություն, եթե չկա տարածաշրջանում պատերազմի հավանականություն չկա, ուզում ենք դա, թե չենք ուզում, իսկ ինչու պետք է չուզենք։ Եվ տենց ենք մենք դառնում ինքնաբավ։ Պետք է չուզենք, որովհետև Ռուսաստանը դա համարում է իր դեմ քայլ։ Այսինքն եթե այդ բոլոր մեկնաբանությունները հանում ես, չոր արդյունքում լավ, բայց ես մտածում եմ իմ ինքնաբավության մասին։ Ես չեմ ուզում ունենալ մեծ եղբայր։ Ես չեմ ուզում ունենալ մեծ եղբայր, նույնիսկ երբ Ադրբեջան-Թուրքիա հարաբերություններում Թուրքիային անվանում են մեծ եղբայր, դա ամենևին չի նշանակում, որ Ադրբեջանը Թուրքիայից կախված է ամբողջապես։ Իրենք իրարից փոխ կախվածություն ունեն։ Ես չեմ ուզում ունենալ այն տրամաբանության մեծ եղբայր, որը մենք ունեցել ենք։ Ես ուզում եմ ունենալ անկախություն, գործելու տարածք, մանևրելու հնարավորություն։ Մեկին մի բան կառաջարկեմ։ Թանկ գին ուրեմն կառաջարկի, այդ նույն առաջարկը մեկ ուրիշին կանեմ, նա մի փոքր ավելի գին, ավելի էժան կառաջարկի, երրորդին կանեմ, նա ավելի էժան կառաջարկի, որտեղ ես ունեմ այլընտրանք, այսպես աշխատում միջպետական հարաբերությունները։ Իսկ Ռուսաստանը ինչ է անկալում, ինչու է անկալում, որ մենք իր դեմ ենք աշխատում եւ դա իր անկալումն է, թող շարունակի այդպես ընկալել։ Մենք զարգանում ենք, մենք մեր ուղին ընտրել ենք, մենք մեր ճանապարհը ընտրել ենք եւ ընդ որում ասեմ, ես շատ դրական եմ գնահատում այն, որ իշխող ուժի կողմից անընդհատ հիմա ուրեմն ասվում է այն, որ մենք չենք պատրաստվում Ռուսաստանի հետ հարաբերությունները լարել։ Որովհետև չեն կռվելու։ Գիտեք ինչու, որովհետև Ռուսաստանին հենց դա էլ պետք է, որ մենք սկսենք հարաբերությունները լարել։ Հա, ինչու ենք անդադ ասում Ուկրաինա, այլ Ուկրաինայում էլ այդպես սկսեց, որովհետև ինքը ուզում է իր պատկերացած այդ մոդելը ինքը պրոյեկտի մեր վրա։ Որովհետև այդպես հեշտ է։ Այո, այդպես հեշտ է։ Այո, բայց մենք չենք ընկնում իր թակարդը, մենք այդ ճանապարհով չենք գնում, շատ լավ կա խնդիր։ Հանրապետության վարչապետը ասել է, որ ընտրություններից հետո ինչ որ կա տրամադրվածություն գնալ Մոսկվա, ես կարծում դա իրոք շատ լավ որոշում է, թեպետ իհարկե կուզենայինք, որ պարլամենտական ընտրություններից հետո առաջին այցը չլիներ Մոսկվա, բայց այս պարագայում ես ռազմավարական առումով դա գտնում եմ ճիշտ որոշում, գնալ բոլոր խնդիրները դնել նորից սեղանին, ասել էս է իրավիճակը, սա ենք անում, այստեղ համագործակցում կարող ենք համագործակցել, այստեղ չեն կարող փոխգործակցել Էս է մեր մոտեցումը։ Ես կարծում եմ լրիվ դինամիկ, նորից ասում եմ, դինամիկ զարգացող հարաբերություններ։ Եթե վերնագրի տեսքով այդ վերնագիրը չենք դնելու, խնդիրներ, հարվածներ լինելու են, բայց դրանք կառավարելի են։ Կառավարելի են, որովհետև կենթանի օրգանիզմի վերածվել մեր հարաբերությունները Ռուսաստանի հետ նորից այդ մի բան է, որ նախկինում չի եղել։
Դե հա, երբեմն մի բան որ արհեստական է լինում, խնդիրներ չեն էլ առաջանում, ինչքան սկսում ես ապրել, նույնիսկ հապկի պատմությունը օրինակ, ինչքան էին գուժում, որ այ հապկը սարեցեցին, այ մենք զրկվեցինք սրանից, նրանից, այ ինչ կլինի, բայց արդյունքում Էժան զենքից զրկվեցինք, արդյունքում ունեցանք ռազմաարդյունաբերություն, որը միգուցե լավագույն կատարյալ չի, բայց որը նաև այլ շուկաներ մեր տեղական ռազմաարդյունաբերական մթերք է։ Ինչ է սպասում Հայաստան-Ադրբեջան հարաբերություններում հունիսի 7-ից հետո Հիկմետ Հաջիևը Հայաստանում էր, դա ինչ որ աննորմալ վերնագիր է, հա, դիտվում մեզ մոտ հաշվի առնելով այդ թշնամանքի փոխադարձ ատելության, վիրավորանքների, իրապես թշնամանք բառը ամենաբնորոշն է մեր հարաբերություններին, բայց նա եկավ Հայաստան, Նիկոլ Փաշինյանը սա ներկայացնում էր ըստ էության ընտրություններից հետո առաջացած ռազմաքաղաքական ռիսկեր չեզոքացնելու տրամաբանության մեջ եւ իրականում բացեց փակագծերը, որ կես միլիոն մարդ ընտրել է իր բնորոշմամբ պատերազմի կուսակցությանը եւ այնտեղ հավանաբար հարց է առաջացել, այսինքն այդքան մարդ կողմ է պատերազմին, հիմա Հայաստանի ղեկավարը ասում է, չէ, ընտրակաշառքով են այդ մարդկանց մի զգալի մասը 70% թիվ է հնչեցնում գնացել այդ ուժերին տվել, այսինքն դա ռևանշիզմի զարթոնք չի հայ ժողովրդի մոտ, էլի։ Իդեպ այստեղ մի կարևոր հանգամանք այդ երեք ուժերն էլ խոսել են խաղաղությունից, այնպես չի, որ նրանք ասել են մենք պատերազմի են գնալու, ասել են ուղղակի Չինաստանը, Ռուսաստանն էլ գան օգնեն, էլի, որ ավելի խաղաղվենք։ Սա պետք է հանուն արդարության ասել, որ իրենց բառամթերքում խաղաղություն մի բան է, որ դու խոսում ես խաղաղություն, մի բան է, երբ դու խոսում ես խաղաղությունից, եւ այլ բան է, երբ դու խոսում ես այն գործիքներից, որոնք ապահովելու են այդ խաղաղությունը։ Բան չեմ ասում, չէ, ուզում եմ ասել, եթե նույնիսկ Ադրբեջանի աչքով էսպես նայեն, որ կես միլիոն մարդ այս ուժերին տվել է ձայն, այդ ուժերը հրապարակային իրենց խոսույթում էլի խաղաղությունից են խոսել։ Հրապարակային խոսույթում նորից խաղաղությունից է խոսել, բայց ես չեմ կարծում, որ Ադրբեջանում այնքան չեն հասկանում, որ մի հատ վերցնեն այդ ծրագրերը կարդան, տեսնեն լավ այդ գործիքները իրենք ոնց են տեսնում խաղաղության ապահովման, ինչպես են տեսնում։ Ռուսաստան, Չինաստան, Իրան երաշխավորության։ Դա արդեն դա բավարար է, դա արդեն բավարար է։ Լավ, եկեք անցնենք ինչ սպասել է, ինչ սպասել Հայաստան-Ադրբեջան։ Տեսեք, նախ շատ արդեն այդ որ Հաջիևը Հայաստանում էր, այդ արդեն նշանակում է, որ կապը շարունակական է։ Իհարկե ես կարծում եմ, որ սահմանադրական մեծամասնություն չունենալը որոշակի խոչընդոտներ ստեղծելու է, որովհետև իհարկե դա չի նշանակում, որ սահմանադրական մեծամասնության պարագայում, եթե նախաձեռնվեր, հա, ռեֆերենդումը եւ բոլորը գնալու են եւ այդ ռեֆերենդումին կողմ են քվեարկելու, դա ամենևին չեմ ասում, բայց այնուամենայնիվ արդեն այդ սահմանադրական մեծամասնություն չունենալը որոշակի խնդիրներ ստեղծելու է։ Ես կարծում եմ, որ կողմերը, այսինքն պայմանագրի ստորագրման հավանականություն չեմ տեսնում Հայաստան-Ադրբեջան, դա չեմ տեսնում, հենց ներքին իր խոսույթը պահելու համար Ալիևը չի գնա այդ քայլին, հա, որտեվ նկատել եք ոնց են իրենք խոսում, իրենց մոտ ներկայացնում մեր ընտրությունները նախընտրական, իրենք չէին ներկայացնում դա որպես Հայաստանի նախընտրական գործընթաց, իրենք դա ներկայացնում են, որ այստեղ որոշվում է, այ Ադրբեջանի պահանջները կատարվելու են, թե չեն կատարվելու։ Դրա համար իրենք այս ներքին իրենց լսարանի պահելու համար իրենք պայմանագիրը չեն ստորագրելու։ Այստեղ արդեն այլ հարց է գալիս, շատ լավ, եթե պայմանագիրը չի ստորագրվելու, չեն լինելու դիվանագիտական հարաբերություններ, ինչպես են հարաբերությունները զարգանում։ Եվ արդյոք մենք ուզում ենք լավ չունենալ պայմանագիր, բայց չունենալ այլ դիվանագիտական հարաբերություններ։ Այստեղ ես որոշակի կարծիքներ եմ լսում, որ կարելի է չունենալ պայմանագիր, բայց դիվանագիտական հարաբերություններ հաստատել։ Ես սրա վրա վերաբերյալ ունեմ անկեղծ ասած, եթե մի քանի ամիս առաջ ես միանշանակ սրան դեմ էի արտահայտվում, որովհետև ես կարծում եմ, որ եթե մի բան ամրագրված է խաղաղության համաձայնագրով եւ խաղաղության համաձայնագիրը առանց ստորագրելու դու այդ բանը անում ես, իսկ խաղաղության համաձայնագրով ամրագրված է, թե երբ պետք է դիվանագիտական հարաբերություններ ձևավորվեն, եթե համաձայնագիրը Ադրբեջանը չի ստորագրում, բայց Ադրբեջանի հետ մենք ուրեմն գնում ենք բանի ճանապարհով դիվանագիտական հարաբերություն, նշանակում է մենք խախտում ենք հենց արդեն մեր խաղաղության համաձայնագրի դրույթը։ Ես այս տեսանկյունից եմ նայում, բայց
այս իրավիճակում եթե խաղաղության համաձայնագիրը ստորագրերը դառնում է արդեն իրապես ոչ իրատեսական, միգուցե պետք է այս տարբերակը դիտարկել, հա, որևէ ռազմական էսկալացիա եւ այլն, ես դրա հնարավորությունը գրեթե զորական եմ համարում, որովհետեւ չկա դրա, ինչ է ասելու Ադրբեջանը, ասելու է 500,000, ինչ է ասելու, ասելու 500,000 գնացել է, շատ լավ, ժողովրդավար ընտրություններ են թափանցիկ ազատ, բոլոր դիտորդները արձանագրել են, սա արդեն դուրս է գալիս, որ դու պաշտոնապես խառնվում ես մեր ներքին գործերին, սա չի մարցելու, չի կարողանալ, եւ ամենակարևոր հանգամանքը թրիպը, չմոռանանք, որ Հայաստան-Ադրբեջան խաղաղություն համաձայնագրի նախաստորագրումը հնարավոր դարձավ հենց TRIP-ի, հա, Վաշինգտոնյան պայմանավորվածությունների շրջանակներում։ Այսինքն 3 հանգամանք ընդգծենք, որևէ ռազմական էսկալացիայի հնարավորություն ես գրեթե զրոյական եմ համարում, կարծում եմ այդ այսպես կոչված արևմտյան Ադրբեջանի թեզը նորից շարունակվելու է ակտիվ այնտեղ շրջանառվել, շփումները կլինեն եւ Հայաստանում եւ Ադրբեջանում պաշտոնյաների միջեւ, քաղաքացիությունների միջեւ եւ հիմնական հարցը կլինի թերևս արդյոք պետք է դիվանագիտական հարաբերություններ հաստատել հիմա թե ոչ։ Սա ամեն ինչի մասին քննարկվում է այդ հարցը։ Ես կարծում եմ քննարկվում է եւ այո, քննարկվում է եւ տեսնում եք, ես 3 հանգամանքներ նշում եմ, ինչի մասին է խոսում, նորից զարգացող գործընթացի մասին։ Սա արդեն լավ է։ Կհետևենք զարգացումներին։ Factor TV-ում հյուրընկալել ենք Արմինե Մարգարյանին։